Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, մինչ մանրամասներին անցնելը, ցանկանայի տեղեկացնել, որ մեր աշխատանքներին զուգահեռ Վայոց ծորի մարզում, Սյունիքի մարզում, Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների առաջնային կարիքների գնահատման և սոցիալական աջակցության որոշակի տրամադրման զուգահեռ մենք վերջին 1-2 օրվա ընթացքում մեր ջանքերը առավել կենտրոնացրել ենք խոցելի խմբերին, ուրեմն ծառայություններ տրամադրելու միայնակ տարեցներին, հաշմանդամություն ունեցող անձանց, առանց ծնողական խնամքի մնացած երեխաներին համապատասխան խնամքի հաստատություններում տեղավորելու ուղղությամբ։ Ասեմ, որ այդ աշխատանքները մենք համակարգում ենք Լեռնային Ղարաբաղի մեր համապատասխան գործընկերների հետ, որպեսզի կարողանանք հավուր պատշաճի կազմակերպել ինչպես նրանց տեղափոխումը, այնպես նաև նրանց տեղավորումը Հայաստանի Հանրապետությունում, և այս պայմաններով շուրջ 100 ուրեմն խնամքի կարիք ունեցող միայնակ տարեցներ, որոնց մեջ կան նաև հաշմանդամություն ունեցող անձինք, տեղավորվել են համապատասխան խնամքի կենտրոններում, որոնք որ գտնվում են աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության ենթակայության ներքո։ Ավելի քան 20 առանց ծնողական խնամքի մնացած երեխաներ են տեղավորվել մեր խնամքի հաստատություններում, և ունենք որոշակի դեպքեր, որ առանց ուղեկցման երեխաներ ունենք, որոնք որ այս կամ այն պատճառով առողջապահական մեր գործընկերների վերահսկողության ներքո են հիվանդանոցներում, պոլիկլինիկաներում, նրանց հետ նույնպես կապ կա, ծնողների հետ կապ ենք ստեղծել, և այս և նմանատիպ այլ խնդիրները համակարգային լուծմամբ առաջ տանելու ուղղությամբ մենք մի շարք այսպես հարթակներ ենք գործարկել, որպեսզի մենք կարողանանք անընդհատ կապ ունենալ մեր հայրենակիցների հետ, և կարող եմ ասել, որ առաջնային կարիքի արձանագրման հարթակում ժամը 14:00-ի դրությամբ ավելի քան 15,300 ուրեմն կարիք է արձանագրվել, և դրան զուգահեռ սոցիալական աջակցության քարտեզի ուրեմն հարթակում ավելի քան 180 սուբյեկտ, հասարակական կազմակերպություններ, որոշակի բարեգործական կազմակերպություններ, միջազգային դոնորական կազմակերպություններ իրենց առաջարկներն են ներկայացրել, և մենք այս կարիքները բավարարելու համար ակտիվ կապ ենք սահմանել նախարարության, մարզպետարանների, համայնքապետարանների, ինչպես նաև միասնական սոցիալական ծառայության մեր գործընկերների հետ, որպեսզի կարողանանք այդ արձանագրված կարիքներին փուլ առ փուլ արձագանքելով գնանք առաջ։ Գործարկվել է նաև թեժգիցը 114 և 14:00-ի դրությամբ ավելի քան 8,500 զանգ է սպասարկվել, կրկին այդ զանգերը վերաբերում են ամենատարբեր հարցերի, կեցության հարցերից սկսած, որոշակի հոգեբանական ծառայություններ, սոցիալական աջակցություն, սննդի, հագուստի ամենատարբեր հարցերի համապատասխան ուղղորդումներ տեղի ունեցել այդ զանգերի առումով։